Neštah se ti spao, ko ću na nebi ima se čem čakom. Kale vore povaka, ču ne zbavo kelo. Kaj amar tarberi ću čekate, vore te spao, ko ću na nebi. Če, kale vore pova sem ni. Es mi at pa je, es ak gam. Հասեք, ես աննասունը վրայա տվել, կրակում եմ չի մերնում, ոնց կշեմ կամ արտեի բանալի մնաց խլալիքի գրպանում։ Իմա մի տաստեն, բայց էլ ինչ կանալ կկան չեմ կար ասել, մենք էլ թարսի պես տուպիկի մեջ ենք։ Լսի, ստեղից որ դուրս գանք, ձախ կողմում դուր կա, ինչ գնով ուզում ալնի պտի հասնեք այդ դրանը։ Եթե արդեն սկսիր հրամաններ տալ, Մելիք խորեն այս տարածքում է եղել ու գիտի ոնց գնանք, հենց ենպես չի ասում։ Իր ասած դուրը Միջանցքի մեջտեղն է, որտեղ որ դրանք են գալիս։ Տուպիկա, հիշում ես, ստեղից փրկվելու ձևը մենակ փախնելն է։ Ես այդ ոտովդ փախնես, բա ոնց։ Դու քեզ տես։ Ես քեզ կօգնեմ։ Գնացինք։ Արեք, շուտ արեք։ Արակ, արակ, արակ։ Արակ, շուտ արեք։ Արսեն, արի գնանք ստեղից։ Մի վախեցի, սրան ունեց եմ կապել, որ երազում էլ չի կարա փախտ։ Իրանք երազ չեն տեսնում։ Իրանց ուղեղը 99%-ը չի աշխատում։ Երկու ռեֆլեքս ու վերջ։ Այդ մի երկուսն էլ չաշխատեր էլի, սատկեին պրծնենք դրանցից։ Կլինի խոսալուց առաջ մեկ-մեկ մտածես ինչ ես խոսում։ Հարութ կներ ես ուղակի Արսենը լրիվ մոռացել էր։ Դե հա, նորմալ է։ Վերքը միշտ էլ տիրոջն է ցավացնում։ Չէ, տենց մի մտածի, Հարութ, աստղի հետ կատարված ինձ սրտին էլ չի նստել։ Դու իմացի, որ ես ամեն հարցում քո կողքը կանգնացեմ, ու ես հաստատ իրան չեմ խփի, թույլ էլ չեմ տա, որ խփեն իրան։ Լավ կլինի Մելիքին ու Խորենին ասեք, որ աստղիկի սենյակի դուռը չբացեն։ Ա, որ տենամ կասեմ, Խորեն ենք սենյակում չէին, Մելիքին էլ վերջին անգամ այդ դամենի լաբորատորիայում տեսա։ Մելիքը որ չգար, աստղիկը դուռը չէր բացի։ Ես անհամբեր սպասում, թե ես ինչ գրացո կտա։ Տենամ, եթե դեղի դոզան երկար է պահում, դամենից կուզեմ կտանեմ, աստղիկին կսրստեմ։ Ոնց բայց։ Չգիտեմ, ինչ որ մի ձև։ Գիտեմ, ընթացքում կարող է ինձ կծի, բայց ես մի բան, որ սիրածդ մարդու համար ես անում, աչքիդ ոչ մի բան չի գնաց։ Հա, բայց ես քո փոխարեն այդ ռիսկին չէի գնա։ Համբերի թո տղեկը գան խելքել գիտանք, տենանք ինչ ենք անում։ Թեկուզ։ Բայց ես գոնե շանսա, որ որոշ ժամանակ աստղիկը հանգիստ կլինի, ու ես հնարավորություն կունենամ իր կողքը լինել։ Չգիտեմ, եթե պետք լինի, հետո նորից կսրսկեմ, չեմ թողի, որ երկար ժամանակ դες գազազած մնա։ Հա, բայց ինչքան։ Դե միջով հակավիրուսը գտնում։ Դե լավ, չխանգարենց ես, դու գիտնականերով տեսեք ինչ եք անում։ Գարը շատ է վախենում ես կատաղածից, թե չէ ես էլ ստեղ կմնայի։ Գնամ համել տեսնեմ ինչ կարամ բերեմ ուտելու։ Զգուշ կլինեք։ Դու էլ։ Thank you.
Վարդան, ի՞նչ եղա, կապե շուտ հասեք։ Ապա մերելները չեմ ներում։ Ալիքնելա գազազը, հարցակվելա վրես ուզում այնց կծի։ Խնդրում եմ շուտ եկեք։ Ապա հորս արև չեմ գժվե, խնդրում եմ շուտ եկեք։ Hello, Mr. Smith. Պարոն Սմիթ, առայժմ ամեն ինչ վերահսկվում է։ Ոչ, ոչ, մի անհանգստացեք։ Ես կհոգամ, որ այս մասին մամուլը չգրի, բայց կարծում եմ դուք պետք է գաք Երևան և ինքներդ տեսնեք, թե ինչ է կատարվում այստեղ։ Լավ, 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 եղավ, ուրեմն կհանդիպենք, կհանդիպենք, պարոն Սմիթ։ Այո, այո, առայժմ, ցտեսություն, պարոն Սմիթ։ Վարդան, ես ինձ լաբորատորիայից դուրս եկել։ Վարդան, դու ինձ ասում էիր, որ լաբորատորիայից դուրս գալու ձև չկա։ Ոնց է դուրս եկել։ Իմ իմանալով լաբորատորիայի սաղ դռները փակ։ Վարդան, ես քեզ ասացի, որ բոլոր ելքերի մոտ մարդ դնես, որ հսկեն, չէ՞։ Ասել եմ, չէ։ Հա, դրել եմ, հսկում են։ Լավ են հսկում, լավ։ Բան չունեմ ասելու։ Հոյակապ հսկում են։ Լավ, ես ինչ ես անում, արագի մեջ մարդիկ ես վերցնում, գնում եք այդ օդատարի մոտ, դրանց բռնում եք, ինձ այդ վարակվածները կենթանի են պետք։ Շեհ, ասում եմ, չսպանեք, դրանց բռցնենք։ Այ աստված իմ, ես ու մետ եմ ես աշխատում, ու դու այդ հանգիստ սրտով բիո լաբորատորիա ունեցողն ես ասում։ Դե, մտածեցի, որ վարակը չտարածվի։ Մի մտածի, Վարդան, դու մի մտածի, վարակը ոչ մի տեղը չի տարածվի, եթե ամեն ինչ ժամանակին անեք ու այդ վարակվածներին արագ բռնեք, մարդ ես։ Մեկ էլ տեսար այդ պրոֆեսոր Մուրադյանը ինչ որ հակադեղ գտնի դրա դեմ, մեկ էլ տեսար էլի, դրանց շուտ պետք է տանեն լաբորատորիա, բռնենք ու տարեք։ Կբռնենք, Շևչան, կբռնենք։ Ու այդ ամեն ինչը բնականաբար հասկանում ես, որ պետք է խիստ գաղտնի արվի։ Ես նույնիսկ չեմ ուզում պատկերացնեմ, թե ինչ կլինի, եթե լրագրողները հանկարծ իմանան այս մասին։ Հասկանում ես, չէ՞։ Հասկացա, Շև, կանենք։ Հիմա ում ենք սպասում։ Գնա։ Կջարդեն դուրը։ Չեն ջարդի։ Կջարդեն, կատաղած են։ Ես էլ պետ չի դատարկա։ Բա ինչ ես մտածում, խփի։ Կխփեմ, ուշ թե շուտ կխփեմ։ Կյանքում քեզ չեմ ների։ Ո՞նց անենք, ես եմ սրան խփում, թե դու, հը։ Լրիվ ես գժվել։ Իդես մոռացել եմ, որ մենակ ուզում էիք փախնեիք։ Դրան հետևում կատաղածներ են, ու շատ, ընկել ես մեր մեջ թշնամի, ես ման գալիս։ Իսկ ես թքած ունեմ, իմ համար մեկ թշնամին հիմա, այս այա։
Բուֆետ չէին գնալու։ Գարուր գնում եմ հետևիցս արի։ Ենք ո՞ն գնալու իմաստը չեմ հասկանում, եթե որոշել ենք բուֆետ գնայինք։ Կգնանք համբերի։ Շատ լավ աստեղ կամերա չկա գոր։ Հորինստի։ Ես միակ տեղնա, որ մեզ հանգիստ կզգանք։ Ոնց էլ ես վիճակում հանգիստ լինելու մասին ես մտածում։ Իմ ուղեղից աստղիկն ու մնացած գազանները դուրս չեն գալիս։ Բնածին լավատեսություն ուզեմ խոտ տվել։ Չէ՞ թե ավելի լուրջ այս պետքա պահվի գոր, որ արտակի նման աննասուններ էլ չփորձեն մեզ պայթացնելու փորձանը։ Արսեն, ինձ թվում է իզուր ես անհանգստանում դրա համար։ Դե որովհետև խելքը հողացի հետ չի կերել, որ մեզ փորձի պայթեցնել։ Ինքն էլ հետը կպայթի։ Չես կարա ասես։ Չտեսար տղեն լավ էլ մեզ կռուկ ուներ, եկել են իհամ փախցնեին տան ինձ տեղից։ Չգիտես, որ ընկերներին մենակ թողող ու դավաճանող զինվորը շամպես պի սատկի։ Էլի խնդրում, զենքը դիչացրու։ Լուսուս մնա։ Գիտես, քեզ չեմ խփելու, առիթավորվում ես։ Խնդրում եմ, միջացրու, հանգիստ խոսենք։ Ընդամենը ուզում եմ հասկանանք իրար։ Ու միտի ինչ ես պահանջում։ Չես տեսնում, որ սրտի ծարունը կատ։ Ես պաստորեն պարունը տեղիակ չի, հը? Կլինի հիմա դրա մասին չխոսենք, ոչ տեղնա, ոչ էլ ժամանակը։ Ստեղ հազարատ կատաղած կա, մտածենք ոնց ենք ստեղից դուրս գալու, չենք կարա երկար ստեղ մնանք։ Հիմա ոնց ենք անում, դու ես ասում, թե ես։ Ինչ որ ասի, չհավատաս, ստում է։ Ահ, օրեն, չհավատաս, որ քո գնալուց հետո հետս քնել է, սուտ եմ ասում։ Ձայնդ կտրի, զզվելի ես։ Դավայ թղեք, շուտ արտոն գցեք դրան։ Վարդան, հարդա չենք բարակվի։ Չէ, չէ, օդակաթիլ այնով չի։ Վարդան ջան, ինչ լավ է, շուտ հասակ։ Մի քիչ էլ ուշանայիք, այդ անմասունները արդեն ջարդելու են ինձ, հում հում ուտեին։ Արա, ես մի բան չեմ հասկանում։ Ես ցես բարբիկյու ուտելու եմ ուղարկե, թե պահակություն անելու։ Թե Վարդան ջան, ով բան հասկացավ, հոփ ստոպ, մեկ այդ անմասունը հարցակվեց կծեց ալիքին, ես եմ մի կերպ փախա ավտոն նստեցի։ Որտից են դրանք դուրս եկել։ Ինչ իմանամ, ես էլ չհասկացա, որտեղից եկավ, հասավ ստեղ։ Կարողա ուրիշն էլ փախա, չեք տեսա։ Ինչ իմանամ, Վարդան ջան, բայց ստեղ հաստատ այդ մեկն ա եղել։ Բայց մեկը ուղեղից մեջ չի տեղա, ոնց կարար ալիքը մեռներ ու հետո գազան դառնար։ Դու ինձ էլ ուրիշ բան ասա։ Կծելուց հետո ինչքան ժամանակ անցավ, որ դի վարակվավ։ Դե շատ չէ, տենց մի 5 րոպե։ Լավ, հանգստացի, կարևորը քեզ չի վնասեն։ Հա, մեռնեմ իմ աստուն, ում ասեմ չի հավատա։ Ահա, որ ասես չեն հավատա։ Լավ, դրանց նկարեցի, թե չէ ով կհավատար, որ կարա սենց բան եմ։ Ոնցոր շատ ես ոգևորվել։ Բերանդ բացվել է, չի փակվում արա։ Վարդան ջան, խնդրում եմ, չկրակես։ Հորս արա, ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, ոչ մի բան, ոչ մեկի չեմ ասի։ Հավատում եմ։ Պրոֆեսոր։ Պրոֆեսոր։ Մոտ 3 ժամ, այդքան տևեց դեղի դոզան։ Սկզբի համար վատ չի։ Պրոֆեսոր, ինձ էդ դեղից է պետք։ Աստղիկի համար է։ Դեղը կտամ։ Բայց չգիտեմ, աստղիկը ինչքան ժամանակ ստիպված կլինի։
կապված մնալ։ Դուք խոստացել եք, որ կգտնեք Հակաթույնը։ Լուկ, նայիր, տես ինչ դանդաղ է ընթանում ամեն բան։ Փորձերը շատ ժամանակ են խլում։ Ու ոչ բոլորն են արդյունավետ։ Ինձ դրա համար ժամանակ է պետք։ Խնդիրը հասկանում ես։ Ինձ պետք է, որ աստիճանը շուտ ապաքինվի։ Դա բարդ ընթացք է։ Խնդրում եմ, Հակաթույնը շուտ գտեք։ Կաշխատեմ, խոստանում եմ։ Պրոֆեսոր, ես սիրում եմ աստղիկին։ Հանուն իմ սիրո, ես պատրաստ եմ օրը 24 ժամ ձեզ հետ աշխատել, միայն թե հակավիրուսը գտնենք։ Ամեն բան կանեմ նրա համար։ Երբ սիրում ես ինչ-որ մեկին, երբ նա թանկ է քեզ համար, ուզում ես անհնարն էլ անել նրա համար։ Որտեղ է աստղիկը? Կացարաններից մեկում։ Լավ, գնացինք։ Այդ լեշն է բերեք ձեք ավտան։ Ա, մեկ էլ ասում էր, որ այդ դուրը փակ է, ինչ եք ստուգ եք, եթե տենց է, վիզ դրեք գտեք, թե հետի որդեից է դուրս եք է, ուշադիր եղեք, տղեք, նայեք տեսեք հանգարց ուրիշ վարակված չլինի։ Փելեք։ Բան չմնաց, ասնում ենք բուֆետ։ Դե հա, ինձնից լավ գիտես լաբորատորիան։ Արսեն, հա, ինչ եղավ։ Մենք որ գնացինք ստեղից, ես դուռը փակեցի որ։ Իսկ տեսնես ով ա բացել։ Ինչ իմանա։ Ձեն էդ կտրի զզվելի ես։ Եհ, էդ հետս դրպանալու շեիր զզվում։ Ինկա սատկասնել ու է մարա շամպես։ Հայք ու գիմ։ Հանչում եմ։ Իշել ես, որ ամուսին ունես։ Դու մարդ չես։ Խեղճ աղջիկ, ինպես հրեշի հետ ոնց ես քնել։ Ձայնդ կտրի, խնդրում եմ։ Խորեն ինձ լսի, երդվում եմ, չգիտեմ ոնց այդ ամեն ինչ է եղել, ինքս էլ չեմ հասկացել, մենակ էի զգում, թողել էր ինձ գնացել էր, խնդրում եմ, հավատա ինձ, խնդրում եմ։ Դրա համար ժամանակ չկացրիր, մտածոց եմ միանգամից, հա։ Խորեն, գիտեմ ինձ չես հասկանալ, գիտեմ, որ աններելի բան եմ արել, բայց երդվում եմ, չեմ հասկացել ոնց է եղել, խոր լսում ես։ Մի արդարացի, խնդրում եմ, սուս մնա։ Խորեն, երդվում եմ, ես քեզ սիրում եմ, երդվում եմ, լսում ես։ Դրա համար խաբեցիր, ասեցիր մեր մեջ բան չեղ։ Ինձ հարցնելիր, ես քեզ ճիշտը կասի։ Խաբել եմ, որովհետև վախենում էի, խոր ես քեզ սիրում եմ, լսում ես ինձ, խոր վախենում էի, որ չես ների, որ էլ երբեք միասին չենք լինի, լսում ես, վախենում էի, ես չեմ ուզում քեզ կորցնեմ, գիտեի, որ հենց ասեմ կորցնելու եմ քեզ։ Բայց ինչքան եք հոգնածնում եք ձեր նվնվոցներով ու տրագեդիաներով, լուրջ եմ ասում։ Ատում եմ քեզ, մի հատ էլ խոսաս, վիզդ կկտրեմ։ Հա, բայց ճիշտ եմ ասում, ինչ եք կապիկություն անում, մի քանի օր առաջ ասեցիք, որ բաժանվել եք, հիմա դարել եք կարակում եղեր։ Ես քեզ հանգիստ կարամ սատկացնեմ ու շատ արագ, բայց սենց խոսքով լավ ա, ավելի երկար ես տանջվում։ Դե եթե տենց ա, ուրեմն մերի, ես Խորենին եմ սիրում ու շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ սիրում, Անուշս, դու իմն ես լինելու։ Եա, եսո չես փչացել։ Լսում։ Ռեակցիա չես տալիս։ Լսում ես, ասում եմ, ես եմ Անուշին սիրում ու իմն ա լինելու Անուշը։ Կարաս հանգիստ լինես, քանի ես կամ, ոչ մի վարակված Անուշին մատով չի կպնի։ Այս դու ես ա մի քանի ժամ հետո կսատկես ու կգնաս։ Ամենք ոնց ենք դուրս գալու ստեղից, հը, չես մտածել։ Խոր, խնդրում եմ, թող վեր կտնեմ, գիտեմ ինձ չես ներում, գիտեմ, հասկանում եմ, խնդրում եմ, թողնեմ, եթե չես ուզում ինձ էլ տեսնել, խոստանում եմ, էստեղից դուրս գանք էլ կյանքում ինձ չես տեսնի, բայց հանուն ինձ քեզ դանդաղ մի սպանի, խնդրում եմ։ Ինչ մեծահոգություն, ինչ անձնազոհություն,
Գոնե մի քիչ տեղ թող։ Ինքս ինձ արդեն չեմ հարգում, որ քեզ եմ սիրել։ Հասկացել, որ հարգում քի արժանի չես։ Փագիպ դերանդ քեզ չափերիդ մեջ բայի։ Անտեղ եք ինչ կա։ Տարածքը մաքուր է, հարակված չկա։ Դուրը փակեր, ինքը ճիշտ էր ասում։ Այդ անասունը դռնով դուրս չի եկել։ Ո՞րն է իցա փախը։ Համենայն դեպս ոչ էս տարածքից։ Ստեղ լաբորատորիայից երկ չկա։ Ուրեմն մանեք եք քթեք տղեք։ Արագացրեք։ Ալո։ Չզանգես իր վարդան։ Շեֆ, արագվածներին բռնել ենք։ Բայց դե որտեղից են դուրս եկել, չենք քթե։ Նրանց տարեք լաբորատորիա ու այդ ելքը գտնելու հարցերով զբաղվեք։ Մարտիկ վերցրու վարդան։ Ինչքան նոր մարդ պետքա վերցրու։ Մենակ վստահելի մարտիկ կլինեն։ Ոնց կասես, շեֆ ջան։ Մեկ էլ լսի չեմ ասում քեզ։ Այդ քննիչի փոչին նստելա պետք։ Մարդիր, որ փոչին նստի։ Ինֆորմացիա կա, որ ինքը Մանուչարյանին ու տղուն հետախուզում է այդ արել։ Դրոմը խելոք քնիչա։ Հասկացել է, որ Մանուչարյանը էլ չկա։ Լավ չի։ Ոչ մեկ էլ չկա։ Բայց որ մեզնից առաջ ստեղ մարդ եղել էդ հաստատ։ Արսենիս կարող է անուշտն ու խորենն են եղել կամ խորենն ու Մելիքը։ Չէ, դժվար։ Ստեղ հաստատ ուրիշ մարդիկ են եղել։ Մնում է պարզենք ով ու ինչի համար գար։ Համել խորենն ու Մելիքը չունեն իրար, այդ ինչի պետք է կան այստեղ։ Դե ինչ իմանամ իրանց մտքին ինչ կա։ Դե չէ, առանց ասելու ինչի են տենց անհետացել։ Չգիտեմ, գոհար որ իրանց գտնեմ կհարցնեմ։ Բայց տխուր կլինի, որ իրանց հետ վատ բան եղածել մի։ Կմնամ ես ու մի խումբ վախկոտներ։ Մի վախկոտին հանի քո ցուցակից։ Ես միջով հետ կգժվեմ։ Լավ, գոհար խելոք մնա, չես գժվի։ Վերջին անգամ բանակից գալուց մամաս էր սենց ինձ պինդ քերկել։ Արսեն, ես անհանգստանում եմ քո համար։ Լավ, էլի մեռնեմ ջան։ Մի վախեցի, լավ կլինի ամեն ինչ։ Գնացինք ստեղից արի։ Մանուչարյանը զանգում է ինձ, ուզում է գաղտնի հանդիպենք։ Հետո օրերով կորում է։ Ու իր արյան հետ կգտնում ենք դեպքի վայրում։ Քո կարծիքով այդ պատահականությունը։ Դե երևի չէ։ Ինձ թվում է Մանուչարյանը ինձ շատ կարևոր բան ուներ ասելու։ Հա, երևի դրա համար էլ իրան խաղից հանեցին։ Բայց մինչև դիակը չգտնենք, իրան մահացած չենք կարա համարենք։ Հա, իսկ Հարութից ու Արշակից ինչ-որ տեղեկություն ունես։ Երկուսն էլ ընդհատակ են անցել։ Ոչ տանն են, ոչ աշխատավայրում։ Ճշտեցի, Հարութես վերջերս ոչ սոցիալական կայքերում ա եղել, ոչ էլ բանկային քարտի ցավք տվում։ Ուրիշ 130 անհայտ կորացի դիմում մի շաբաթվա ընթացքում ուսադեր ամենը չի։ Տվյալները անընդհատ թարմացվում են։ Կորացների կեսը բժիշկներ են, կեսը կենսաբաններ։ Ու իրանց հարազատները չգիտեն, թե իրանք որտեղ են աշխատում։ Թովմասյան, այս ամեն ինչ իրար հետ կապ ունի։ Անպայման ճշտի։ Ահ, ու բացի Մանուչարյանից ու տղայից, Արշակին էլ հետախուզում հայտարարի։ Եղավ։ Ու ինձ Մանուչարյանի վերջի շրջանի բոլոր բանկային գործարքների տվյալներն է պետք։ Հարուստ մարդ է, ինչ իմանաս, կարող է փողի հետ կապված այս ամենը։ Չի բացառվում։ Հանգստացի, ինքը մեռած արդեն։ Արսենը ավելի արի գնանք ստեղից։ Գոհար պահածոները այնտեղ եկել են, կարի պահածոները վերցնենք, նոր գնանք։ Ո՞վ ես։ Չշարժվես, Սարա։ Թրերդ քցի։ Այդ ֆինցի ֆլուշկեքն էլ։ Ռյուկզակդ էլ հանի։ Տաշի իմ մոտ ոտով։ Մի բառ լսել եմ կկրակեմ։ Սուսուփուս անցա կարաջ։ Բար ինչ ասում արա։ Դու արնակամ ես լում։ Անուշը դեպրեսիայի մեջ է։ Իմ մոտ քիչ բան պուշտա մնացել։
ուստերից դուրս գալու ելք չունենք։ Հենց որ երեքս էլ հենցտեղ կմեռնենք։ Ճիշտ ես ասում։ Խորեն! Խորեն, ի՞նչ ես անում։ Խորեն, ի՞նչ ես անում։ Բոլոր սրտի մեռնենք։ Անուշ, ես քեզ սիրում եմ։ Խորեն! Խորեն, ի՞նչ ես անում։